Ակաշվիլիս թույս տոքսիկոլոգի ուրի կուլավիս պարգլեպշի վիվամեջի գամում ձեբելի իմ կոպեպա։ Արիստուար ակոպիլի պրեզտենտի մոծամ լուլի ամիս դասատգինած Սամխարավուլիս բյուրոմ դամետեմբիթի սիսկլիս անալիզիս չատարեպա Ուկե դանիշնուլի եկսպերտիզիս պարգլեպշի, դա եկսպերտիզիս չսուլովիս մեզնի չէդի որպատոր Միխել Սաակաշուլտան, դամատեպիտի նիմուշեպիս աղեպլաս նանդակոշերևիտ, մաշեն դեկ ռատ չույն մոցեղմուսակմեզ Իրող ացխադեպուլի, ամիտո եկսպետիս էրոնլով բիուրոմ միզնանշեցոնը չատովալարու դասմոլի սակիտխեպիս գամոգլովա չատարոս դավատեպիթի նիմուշեպիս աղեպով. Իլիս դատմես նիմուշեպիս Մինայդան միսի պարամետրեպի արշ է սաբամե բա, իմասրոմ կադախանելի իկնես լիանիմացիոլ գանգովիլ է բաշտ։ Ովել դղի ուրատ գուաղ չույն պացիենտան կոյբասան դակավշիրեպի ծավուբարի։ Շեմոս լիդանդը, իծ Իջուլ է միտքովասի առարի սավուբարի, դու ադամիանց նեպիս մեր պացիենց ավուս գուլիս սրևա, խեպինևիս շեքսնեպա, սակվեպիս միղեպիս պրոցեսշի, ամշեմ տխովաշի, գամոյի խենեպա նազոգաստրավուլի զոնդի, պացիենտան բեշ